Հետաքրքիր է, դուք ճամփորդելիս առանձնահատուկ ուշադրություն դարձնում եք ձեր մաշկի խնամքին։ Եթե այո, ապա հրաշալի է, իսկ եթե ոչ, ապա ժամանակն է փոխելու ձեր վարքագիծը, որովհետև մեր մաշկը ճամփորդության ընթացքում դառնում է խոցելի և առանձնահատուկ խնամքի կարիք ունի։ Ողջույն, սա բարեկեցության լաբորատորիան է, ես Արփինե Պողոսյանն եմ և ուրախ եմ մշտապես օգնել ու կողմնորոշել ձեզ բարեկեցության կերտման և պահպանման կարևոր ու պատասխանատու գործում։ Այստեղ ամեն ինչ լավ ինքնասկացողություն և լավ տեսքի մասին է։ Ճամփորդություն պլանավորելիս պետք է պլանավորել նաև ճամփորդության ընթացքում մեր ռեժիմը, որովհետև ստրեսային գործոնները, որոնցից են օրինակ քնի խանգարումը, առօրյա ռեժիմի շեղումները, հանգեցնում են նրան, որ մեր մաշկը ջրազրկվում է և ունենում է շատ ավելի խամրած ու վատ տեսք։ Տանից հեռու ճամփորդության ընթացքում թերևս բնական է, որ մաշկի խնամքը դառնում է երկրորդական, սակայն չպետք է մոռանալ այն մասին, որ մեր մաշկն առանձնահատուկ խոցելի է դառնում հենց այդ ճամփորդության ընթացքում, և նրա խնամքը պետք է ոչ թե քչացնել, այլ հակառակը, ավելի շատացնել, որպեսզի շատ լավ տեսք ունենանք։ Պետք է հիշել, որ փոխադրամիջոցները և մասնավորապես գնացքը ու մանավանդ ինքնաթիռը շատ վատ են անդրադառնում մեր մաշկի առողջության վրա, որովհետև արհեստական տաքացումն ու հովացումը նպաստում են մաշկի ջրազրկվածությանը։ Պատկերացնելու համար ասեմ, որ ինքնաթիռում օդի խոնավության մակարդակը երբեմն կարող է ընկնել հասնելով մինչև 10%-ի, իսկ դա տեսանելի կերպով վատացնում է մեր մաշկի որակը, և դա առանձնահատուկ երևում է մեր այտերի շրջանում։ Երբ մեր մաշկը ջրազրկվում է, մեր մանրկնջիրները, ծալքերը տեսանելի են դառնում ու մեր դեմքն ունենում է շատ ավելի թոշնած ու խամրած տեսք։ Ճամփորդության ընթացքում հաճախ փոփոխվում է ժամային գոտին, կլիմայական պայմանները։ Մենք ստիպված ենք լինում որևէ տեղ հասնելու համար 2 կամ 3 ինքնաթիռ փոխել, ու այդ ընթացքում ինչպես մենք ենք տանջվում, այնպես էլ մեր մաշկն է տանջվում, ու եթե մենք ինքներս մեզ հետ կարող ենք լեզու գտնել, համոզել մեզ, որ վերջապես կհասնենք այնտեղ, ուր գնում ենք և կհանգստանանք, ապա մաշկի դեպքում բանակցել պարզապես հնարավոր չէ, մաշկը շատ անկեղծ է և այն ամեն ինչ ու միանգամից ցույց է տալիս։ Այնպես որ մաշկը պետք է խնամել նաև ճամփորդության ընթացքում, ոչ թե հյուրանոց հասնելուց հետո, այլ նաև ճանապարհին, օրինակ ինքնաթիռում կամ օդանավակայանում։ Վստահ եմ շատերիդ է հետաքրքրում այն հարցը, թե հատկապես որ կետերի վրա մաշկի խնամքի հարցում պետք է ուշադրություն դարձնել, որպեսզի մենք ունենանք թարմ ու պայծառ տեսք ողջ ճամփորդության ընթացքում։ Կանոն համար 1, պետք է մտածել օրգանիզմի ծարավը հագեցնելու մասին։ Պետք է թույլ չտանք, որ օրգանիզմը ջրազրկվի, որովհետև եթե մենք բավարար քանակի ջուր խմենք, այդ ժամանակ մեր մաշկը ևս կունենա շատ ավելի լավ տեսք, բայց քանի որ գիտենք, որ մեր մաշկը արտաքինից ևս ունի հագեցման կարիք, ապա բացի բավարար քանակի ջուր խմելուց, պետք է նաև խոնավացնենք մեր մաշկը, ինչը կարելի է իրագործել նիստերի օգնությամբ։ Իսկ բոլոր նրանք, ովքեր օրվա ընթացքում քիչ ջուր են խմում, որովհետև ասում են, որ մենք ջրի կարիք չունենք, մենք ծարավ չենք, պետք է ճամփորդությունից առաջ իրենց ռեժիմը մի փոքր փոփոխեն և սկսեն աստիճանաբար ջրի քանակը շատացնել, որպեսզի օրինակ ինքնաթիռում շատ ջուր խմելու արդյունքում չունենան սրտխառնոց, իրենց վատ չզգան և օրգանիզմին վնաս չհասցնեն։ Կանոն համար 2, ճամփորդության ընթացքում պետք է առանձնահատուկ ուշադրություն դարձնել շուրթերի խնամքին։ Նկատած կլինեք, որ ճամփորդելիս շատ հաճախ մեր շուրթերը ճաղճկում են ու ունենում են շատ ավելի վատ տեսք, որովհետև շուրթերի մաշկն ավելի նուրբ է և խոցելի։ Դրա համար ճամփորդելիս ձեռքի տակ ունեցեք շուրթերի բալզամ կամ վազելին, որպեսզի կարողանաք պատշաճ կերպով խնամել ձեր շուրթերը։ Կանոն համար 3, ճամփորդելիս մշտապես ձեռքի տակ ունեցեք արևապաշտպան միջոցներ։ Հավատացեք, նրանց դերն ուրճացված չէ, նրանց դերն իսկապես շատ կարևոր է մեր մաշկի խնամքի հարցում, և մենք պետք է ունենանք արևապաշտպան քսուկ մեր դեմքին ոչ միայն ծովափ հասնելիս, այլ նաև ինքնաթիռում, այլ նաև օդանավակայանում, որովհետև արևի ծերացնող համբույրն ամենուր է, ու որպեսզի այդ համբույրը մեր մաշկը չվնասի, պետք է մեր դեմքին ունենանք արևապաշտպան միջոց։ Կանոն համար 4, ճամփորդելիս ձեզ հետ վերցրեք հենց ձեր մաշկի խնամքի միջոցները, ու ոչ թե մտածեք, որ այնտեղ մի բան կգնեք, հյուրանոցում կտան կամ կկիրառեք ընկերուհու խնամքի միջոցները։ Ոչ, ոչ և էլի ոչ, ձեր դեմքը պետք է խնամեք ձեր իսկ խնամքի միջոցներով, որոնք փորձված են, որոնք դուր են գալիս ձեր մաշկին և որի արդյունքում ձեր մաշկը ունի թարմ ու պայծառ տեսք։ Ի դեպ, իմ բարի խորհուրդը ձեզ, ձեր խնամքի միջոցները ոչ մի դեպքում ձեռքի տակ եղած
պատահական փոքրիկ տարաների մեջ մի լցրեք, որովհետև այդ խնամքի միջոցները ունեն պահպանման հատուկ պայմաններ եւ շատ կարեւոր է, որպեսզի լցված լինեն այն տարայի մեջ, որը հատկացված է հենց իրենց համար։ Այդ իսկ պատճառով փորձեք ճամփորդական չափսեր, փոքրիկ չափսեր գնել ձեր իսկ խնամքի միջոցներից, որպեսզի հանգիստ լինեք թե ձեր մաշկի առողջության համար, թե ձեր խնամքի միջոցի անվտանգության համար։ Կանոն համար 5. Աշխատեք չգայթակղվել հյուրանոցի համարում դրված խնամքի միջոցներով, որովհետև դրանք ունեն արհեստական հոտավորիչներ, արհեստական գունավորիչներ եւ կարող են շատ ագրեսիվ լինել ձեր մաշկի համար։ Ու մանավանդ, եթե ունեք պրոբլեմատիկ մաշկ, այդ դեպքում առավել եւս չարժե փորձության ենթարկել ձեր մաշկի առողջությունը։ Կանոն համար 6. Պատրաստ եղեք բշտիկներին, բորբոքային բշտիկներին, որովհետև ճամփորդության ընթացքում բշտիկների առաջացումը մեր մաշկին բնական է։ Դրանք կարող են առաջանալ տարբեր պատճառներով, սկսած սննդից մինչև քնի խանգարում, ստրես, մաշկի ոչ բավարար խնամք եւ այլն եւ այլն։ Սակայն այստեղ կարևոր է ոչ թե հուսահատվել, ոչ թե լարվել մաշկի վատ տեսքից ու այդ բշտիկների առաջացումից, այլ պարզապես ձեռքի տակ ունենալ համապատասխան միջոցներ, որոնց օգնությամբ դուք կկարողանաք ավելի արագ ձերբազատվել այդ բշտիկներից կամ ժամանակավորապես կոծկել, որպեսզի դրանք ձեզ չխանգարեն։ Եվ վերջապես կանոն համար 7. Ճամփորդելիս անպայման ձեզ հետ ունեցեք լայնեզեր գլխար, կարևային ակնոց եւ մաշկը խոնավացնող միստ, որովհետեւ ճամփորդության ընթացքում մեր մաշկը խոսելի է դառնում, քանի որ ջրազրկվում է։ Իսկ եթե մենք կարողանանք պատշաճ կերպով հագեցնել մեր մաշկի ծարավն անգամ ինքնաթիռում, մեր մաշկը չի ջրազրկվի, չի խամրի, չի թոշնի ու մեր մանր կնճիռներն ու մաշկի ծալքերը տեսանելի չեն դառնա։ Այդ իսկ պատճառով ճամփորդելիս անպայման օդանավականից սկսած ձեռքի տակ ունեցեք մաշկի ծարավը հագեցնող միստ։ Իմ ընտրությունն օրինակ ավետան է։ Ավետայի օգնությամբ դուք կարող եք ցանկացած պահի թարմացնել, պայծառացնել ձեր մաշկը եւ թույլ չտալ, որպեսզի ձեր դեմքի մաշկը ջրազրկվի։ Քանի որ ավետան լցված է մուկ ապակե տարայի մեջ, նրա անվտանգության եւ պահպանման առումով կարող եք հանգիստ լինել։ Օգտագործման առումով եւս շատ պարզ է։ Պարզապես բացում եք, ցողում եք եւ վերջ։ Բոլոր նրանք, ովքեր ունեն զգայուն մաշկ, 5 անուն ավետաներից 2-ը նախատեսված են հենց զգայուն մաշկի համար։ Բնական, արդյունավետ եւ անվտանգ ավետա հաստատ արժի ձեզ հետ տանել ճամփորդության։ Սիրով տեղեկացնեմ, որ բարեկեցության լաբորատորիայի գործընկերն է ավետա ապրանքանիշը։ 5 անուն բնական հրաշք ցողաջրեր, որոնք ամրան է շոգին, օգնում են հագեցնել մեր մաշկի ծարավը եւ թարմ ու պայծառ տեսք են հաղորդում մեր դեմքին։ Այսօր կրկին ընտրել են Freshen Up ավետան, որովհետեւ ամրան ընթացքում մենք առանձնահատուկ թարմության կարիք ունենք։ Վարդաջրով պատրաստված Freshen Up ավետա, որը աշխատանքային այս շոգ օրվա ընթացքում այն պայծառությունն է, այն թարմությունն է, որը հաղորդում եմ իմ դեմքին, հաճանում եմ ինքս ինձ, հաճանում եմ իմ մաշկին եւ կարողանում եմ շատ ավելի թարմացած ու պայծառացած շարունակել իմ աշխատանքը, ինչը ձեզ եւս խորհուրդ եմ տալիս մշտապես ձեռքի տակ ունենալ ձեր մաշկի կարիքների եւ տեսակին համապատասխան ավետա ու բոլոր այն պահերին, երբ ուզում եք թարմանալ, երբ ուզում եք պայծառ առանալ, երբ լարված եք, երբ հոգնած եք, երբ ձեր մաշկը ծարավ է եւ հագեցման կարիք ունի, պարզապես բացեք ձեր ավետան, ցողեք ձեր դեմքը եւ թարմացած ու պայծառացած շարունակեք ձեր աշխատանքը։ Իդեպ 5 անուն ավետաները կարող եք ձեռք բերել aveta.am կայքից, ինչպես նաեւ for you.am հարթակից։ Սա բարեկեցության լաբորատորիան էր, ես Արփինե Պողոսյանն եմ, այստեղ միասին մշակում և փորձարկում ենք լիարժեք ապրելու տարատեսակ բանաձևեր։ Բոլորի դրական օրը մաղթում, շուտով կրկին կհանդիպենք։